Hayır, ne riski kızım? Şimdi alalım. Aslen gerek olmuşsa çok daha doğru. İmi çay da tümekten de mi hatı ban mı neyin? Rusan, Rusan şampu var. Rusan. Պրիմիտիվ բան է, բայց մտնոլորտ է, էլի փոքր։ Այո, ուստի տրամադրեցի շատ է փոքր։ Հա՞։ Շատ էլ է, հա։ Ահա։ Ահա։
başlasın. Çinlere de söyle. Sevgi hamur çok iyi. Sen hadi kadar. Hadi hadi son. Hadi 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 Он точно чем? Я спать чем кого? Сейчас к студент гостин, а вот пока станем Америка, вот мы с Леонидом Платоном, да? Полгодцы гитаны. Наш котан, в принципе, мать. А сэнки, ира стандарты меч петкарни, наеб, вор, инка, инчкан жамарак, хето, бани, веракан. А сэнки, миакан полгодцы нергетсин. Хето, инчкан петка, инка димана, Minimum minimum mitali eli de bats et chi dimana mit ander arten nshanner kayn vor aken haytor en chen ha es hovayn ashtatankere bits komotsi zamadyeri yerevi dranes eto martnum ashtatankere tsakhvatu ete haskanak vor bana mitat et Եստեղ արդեն ես հետ հանգացի կներ մեր երեկ անգարն ենք, երկուսի կես անտան։ Ես պովոտում այդ մեկ կիլոր է։ Իչ կանա։ Մեկ կիլոր է։ 1014 մետ։ Շատ լավ, այսա բանը ռայները, որ տրավ յունդի, այդ տուրիստները մեծ պատ Este es que se ven un poquito de patrón en el Este es patrón straight. Ah, se ve. Dime de cómo se va a ver hoy. Se va a ver. Bueno, que te ha hecho un poco de Հանավորում ենք, որ բանը 20 թվի վերջին Հուսիս Հարավի էտը թարին Գյումրիի մի շերտը մի պարասան բացենք, ասինքը ինքը սովորական երկողման ճանապարհ կտնի և շատ էական բանք։ Հա, ոնց որ հիմա գալիս է ենք, էտ կավոր կանենք, հերթով կանենք, բոլոր եմ միանքանից կանենք։ Այ ես ինչ շատ կարիրիք, Հոպիկյան նայի, այ ես հետաքրքիրը։ Ես երբ հարած։ Որ ես, ուվ է երբ կարդայի չէ պանքալիս։ Հնը։ Շատ։ Ես քարային փողոց է, Արտիստուֆով արան, Արտիստուֆով արան, ես շատ բավ կարզիք եմ, եթե հիմա խաղաքում շատ փողոցներ արդյունք։ Որ սիրունա է տապեն հայտա, բայց դիմանալը հությունը։ Դիմացկունություն է, դիմացկունիքը շատ, արդեն չորս տարի է։ Հալան է, հալան, բարոն Փաշինյան, ես հանուկի հարցերը դեր եմ, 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 ես հանուկի հարցերը դեր
կներեք։ Ինքան բարձր է գրոսում, ես էլ եմ բարձր։ Ես լվացքը շենքի հետևը փռեք։ Տուրիստները գնում են նաճի։ Այդ ճիգարով մոտեցա, դու լվացքը։ Ես դերի նորը 35 հատ տարեցի։ Smart. Ես ներստարում եմ, կան վարճապես։ Ես ամեն չէ։ Ամեն չէ վերջացում։ Ելի, ելի, չէ վերջացում։ Մեկ այլի սենց, ելի շինարություն կողքս են, ցեխը պտի։ Բայց է, պարոն վարճապես։ Ցեմենտ բետոնը ցպնատը միացու ձա։ Շնորհավոր գալիք Սորակադուրները լրի դրականացի մի քիչ որ կարքի բեր տուրիստների համար շատ է հաճելի մշակութային շերտես բանը դուք կապոչում անձնային պլանը ցանկի փոքր շատ մեծ հոսքն է USAID-ի ծրագրով նաև իրականացնում UNDP-ի UNDP-ի ծրագրով նպատակը Спасибо.